Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ոչինչ էլի։ Նստեք, նստեք։ Տարոնը իմ անունը։ Ուրախ եմ, Տարոն ջան։ Ես էլ եմ ուրախ։ Ի՞նչ ա եղել ձեզ։ Աջանը չեմ զգում, չեմ զգում հաղկել։ Տարոն ջան, աջանը չեմ զգում։ Բերանս ծռվել ա, ճանաչված երգիչ չեմ, երգիչ չեմ, խոսքով Աստծուն աղոթում եմ ամեն օր, Աստծուն աղոթում եմ ամեն օր, ժողովրդին նորից պիտար լինեմ, ինչ անեմ, Տարոն ջան, չեմ անում։ Երկար ժամանակ ա այս վիճակի մեջ եք դուք։ 4 ամիս ա, 5 ամիս ա արդեն։ Հուլիսի 17-ին ա խփել ինսուլտը։ Հիվանդանոց չի եկել։ Հանրապետականում 10 օր վերակենդանացում ա։ Նյարդաբանական բաժանմունքում ա պառկել 12 օր հանրապետականում։ Հիմա ճիշտ ա, իրանք իրենց օգնությունը, բայց իրանք բուժում ա հիմնական մասնագետ պիտի տանեն։ Այդ բուժումը ի՞նչ արժի։ Չեմ իմանում, պիտի տանեն Չեմ իմանում, ախպերս, աջանս չեմ զգում, թուլ ա, ամեն օր 3 ժամ քայլում եմ, քայլում եմ, լողանում եմ, թրաշում եմ իմ ձեռով, իմ ձեռով ուտում, պրոբլեմ չկա, պրոստը թուլ ա, չեմ զգում աջանս, ախպեր։ Ծայրահեղցանը, Տարոն ջան, հիվանդանոց ծայրահեղցանը, 4 ամիս ա, 5 ամիս ա, ես պառկած եմ, կամաց եմ աշորի, աղոթք աղոթքի վրա, աղոթք աղոթքի վրա, արդեն չեմ անում։ Զանգացել եմ, զանգել սանում եմ, մենակ չեմ, բայց մենակ ինչքան տեր կայնի, տեղը տա, ամեն օր տեղ տա, ամեն օր տեղ տա, ամեն օր տեղ տա, ամեն օր տեղ տա։ Վարդան ջան, 500 դոլար տալիս եմ,